Սիրելի 5-րդ դասարանի աշակերտներ, ամրապնդենք կոտորակների հիմնական հատկությունը եւ կոտորակների կրճատում թեմաները։ Լուծենք մի քանի խնդիրներ։ Խնդիր համար 1129 դասագրքից ունենք 2 կոտորակ, նրանցից մեկի հայտարարը 14 է, իսկ մյուսին է 98։ Առաջին կոտորակի համարիչը 7 անգամ փոքր է երկրորդի համարիչից։ Իրար հավասար են արդյոք այս կոտորակները։ Դա պետք է պարզենք, հավասար են թե ոչ։ Առաջին կոտորակի հայտարարը 14 է, երկրորդին է 98։ Առաջին կոտորակի համարիչը 7 անգամ փոքր է երկրորդ կոտորակի հայտարարին, այսինքն երկրորդ կոտորակի հայտարարը 7 անգամ մեծ է։ Որպեսզի այս կոտորակները լինեն հավասար, առաջին կոտորակի համարիչն ու հայտարարը պետք է բազմապատկված լինեն նույն թվով, որպեսզի ստացվի երկրորդ կոտորակը։ Քանի որ համարիչը բազմապատկված է 7-ով, պետք է պարզենք, արդյոք հայտարարն էլ է բազմապատկված 7-ով։ Այո, 14 անգամ 7 հավասար է 98, այսինքն և համարիչը և հայտարարը 7 անգամ մեծ են առաջին կոտորակի համարիչից ու հայտարարից։ Ուրեմն հավասար են կոտորակները։ Անցնենք հաջորդ վարժությանը։ Յուրաքանչյուր կոտորակի համարիչն ու հայտարարը բաժանենք նրանց ամենամեծ ընդհանուր բաժանարարին 1130-ը։ Կոտորակն է առաջին 8-12-րդ։ Որն է 8-ի և 12-ի ամենամեծ ընդհանուր բաժանարարը։ Դուք կարող եք առանձին սևագրությունով գտնել, բայց դա ձեզ միանգամից ասեմ, որ 4-ն է։ 8-ը բաժանած 4-ի և 12-ը բաժանած 4-ի, ստացվում է 2-3-րդ։ 21-14-րդ, որն է 21-ի և 14-ի ամենամեծ ընդհանուր բաժանարարը։ Դա 7-ն է, 21-ը բաժանած 7-ի 3 և 14-ը բաժանած 7-ի 2-ս։ 35-ի և 15-ի համար ամենամեծ ընդհանուր բաժանարարը դա 5-ն է, բաժանելուց հետո, կրճատելուց հետո ստանում ենք 7-րդ։ 18-ի և 24-ի համար 6-ն է, ստանում ենք 3-4-րդ։ 36-ի և 48-ի համար 12-ն է, 3-4-րդ։ 51-ի և 17-ի համար դա 17-ն է, ստանում ենք 3-1-րդ կամ ուղակի 3։ 64-ի և 42-ի համար դա 2-ն է, որ բաժանում ենք, ստանում ենք 32-21-րդ։ Մնացածը կկատարեք ինքնուրույն, անցնենք առաջ։ Խնդիր համար, վարժություն համար 1131, կրճատենք կոտորակները, մի քանիսը կրճատել եմ դրանցից, 500-րդ, և ես վերցրել եմ ամենամեծ ընդհանուր բաժանարարը, դուք կարող եք վերցնել ցանկացած բաժանարար, 5-ը 5-ի 1, 100-ը 5-ի 20, 1-20-րդ, 36-24-րդը, ամենամեծ ընդհանուր բաժանարարը 12-ն է, բայց 2-ն էլ ունեն և 2-ի են բաժանվում, և 4-ի, և 6-ի, բաժանել եմ 12-ի վրա ու ստացել եմ 3-2-րդ, 19-57-րդը, 19-ի վրա են բաժանվում, 1-3-րդ, միայն 19-ն է նրանց ընդհանուր բաժանարարը, 18-12-րդ բաժանվում են 6-ի վրա, և ստացվում է 3-2-րդ։ Շարունակենք։ Խնդիր համար 1140, մի անոթում եղած հեղուկը 2 անգամ շատ է մյուս անոթում եղած հեղուկից։ Երբ առաջին անոթից վերցրեցին, շատից վերցրեցին 20 լիտր, իսկ մյուսի մեջ ավելացրեցին, որը քիչ էր, 50 լիտր, երկու անոթներում հեղուկների քանակը հավասարվեց, ուրեմն որտեղ շատ էր վերցրեցին, բնականաբար, որտեղ քիչ էր ավելացրեցին, ու երկու անոթներում հեղուկի քանակը հավասարվեց։ Ինչ ենք անում, որքան է ի սկզբանե այս անոթում հեղուկի քանակը շատ եղել, դա եղել է 50 գումարած 20, 70 լիտրով շատ է եղել, և երկուս մասից հանած մեկ մաս, մեկ մասը դա փոքրն է,
Այսինքն մեկ մասում եղել է 70 լիտր, իսկ շատում եղել է 2 անգամ 70, 140 լիտր շատում։ Հիմա փորձենք տեսնել, իրոք ստուգենք, 140-ից հանում ենք 20, ստանում ենք 120, դարձել է 120, և 70-ին գումարում ենք 50, նույնպես ստանում ենք 120, ուրեմն եղել է 140 լիտր և 70 լիտր։ Այսքանը, սիրելի աշակերտներ։